Հայդացիայի Մաքրման կայանում կոյուղ աջրերի ֆիլտրացումը դեռևս կատարվում է մեխանիկական եղանակով, այն էլ մասամբ։ Մինչդեռ անհրաժեշտ պայման է կենսաբանական եւ քիմիական ախտահանումը։ 66 հեկտար տարածք զբաղեցնող կայանից այսօր օգտագործվում է ընդամենը 30%-ը, իսկ տարածքի մեծ մասը տարիներ շարունակ անգործության մատնված սարքերն են։ Կայանում մաքրվում են Երևան, Աբովյան, Չարենցավան, Բյուրեղավան, Նորհաճն, Արզնի եւ Եղվարդ քաղաքների կոյուղաջրերը։ Կան տեղադրված ընդունախումբ, որտեղ գալիս է Երևանից հիմնականում երկու խոշոր կոլեկտորների հավաքած կեղտաջրերը, ածում է ճաղավանդակները, որը ունի 16 մմ հաստությամբ ճաղեր, այսինքն խոշոր մասիկները բռնվում են դրա միջոցով, չի թողնում ասի հաջորդ պրոցես, մաքրում, լուս է բերում կեղտաջրերից, հաջորդ հանցնում է գավազորսիչ, հետո ցիկլը սահմանափակվում է ու լցվում է հրազդան գետը։ Իսկ որքանով է գետ հոսող ջուրը մաքուր եւ անվտանգ, Երևան ջուրփակ բաժնետիրական ընկերության կենտրոնական լաբորատորիայի պետ Սոֆա Ասատրյանը վստահեցրեց, որ ջրի փորձանմուշներն ամեն օր ստուգվում են։ Բացի կենցաղային աղբից կոյուղատարը Աիրացիայի մաքրման կայանը բերում մեծ քանակությամբ անասնակեր, մորթված կենդանիների մնացորդներ, սատկած շուն ու կատու։ Անխնաձևով ամեն ինչը լցնում են մեջը, մեքենաների անվադողերից սկսած, ինչ մտքները օտանցնի սրա հետ գալիս է։ Ֆիլտրացման ժամանակ առաջացած ավազետիղմը էքսկավատորի միջոցով հանվում է, ապա Աիրացիայի տարածքում կուտակվում եւ չորացվում։ Աիրացիայի կայանի տնորենը հերքեց այն լուրերը, թե այնտեղ սպիրտի արտադրությունը իրականացնում։ Երբևիցե Աիրացիայի մաքրման կայանում սպիրտ, միշտ հոսակցություն կար ու շտներ եւ նման բաներ չի արտադրվել, չի կարող արտադրվել իր տեխնիկական հնարավորություններով։ Դեռևս հետագայում չեմ ասի ինչ են կանելու, քանի որ ոչ մի բան չի արվում։ Հետագայում, երբ որ նախատեսված է կայանը վերակառուցել, այնտեղ պլանային կան տվյալները, որտեղ ասենք հնարավոր է նյութերը քիմիական հետազոտություն մշակում ասենք հետո օգտագործի որպես բարդ։ Կայանը շահագործման է հանձնվել 47 տարի առաջ եւ մինչ օրս հիմնովին չի նորոգվել։ Ըստ տնորենի 2011 թվականից նախատեսվում է կայանի վերականգնման երկամյա եռափուլ ծրագիր, որը կիրականացվի Ֆրանսիայի կառավարության կողմից հատկացված 1 400 000 եվրոյի չափով արտոնյալ վարկով։